Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Շնորհակալ եմ Սրբազահոր համաձայնեցիկը այս ուրույցին։ Դերը սկսենք սրանից, ինչ ժամանակաշրջան ենք հիմա մենք ապրում։ Ծանր եւ տհաճ ժամանակաշրջանում ենք ապրում։ Գոնե մեր կենսագրության մեջ ամենածանր շրջանն ենք ապրում։ Այն փոփոխությունները, որ տեղի ունեցան մեր երկրում, իր հետ բերեցին մեծ ավերածություններ եւ շատ կոնկրետ թիրախավորումներ ունեին այս շրջանում։ Բարեբախտաբար, չգիտեմ կհամաձայնեք թե ոչ, ամենայն դեպս իրենք չկարողացան սասանել հայարաքելական եկեղեցու հիմքերը։ Ճիշտ է իմ տպավորությունը։ Այո, հայ եկեղեցու հիմքերը սասանել գործնականում հնարավոր չի։ Տեսականորեն կարելի է հնարավոր համարել, բայց գործնականում հնարավոր չի։ Շատ-շատ էր այն բարձր գիտակցություն ունեցող մարդիկ, չգիտեմ, անճարությունից, անզորությունից, գուցե դա վատ է, որ հիմա այս փուլում, բայց իրենց հայացքը ուղղեցին հայ առաքելական եկեղեցի եւ հայ առաքելական եկեղեցու սպասավորներին։ Այս փուլը կարծես թե այդպիսին է, նորից եթե հետ գնամ, ասեմ, որովհետև դուք ինչ-որ իմաստով ամուր մնացիք եւ անսասան եւ իրենց չհաջողեց։ Ինչ է կարծում, համապատասխան արձագանք կա հայ առաքելական եկեղեցու սպասավորների կողմից, թե մի փոքր ավելին պիտի լիներ, ամենայն դեպս ակնկալիքները մի փոքր ավելին է։ Այդ մասին ես արդարադրել եմ, կարծեմ ուրիշներն են արդարադրել եկեղեցականներից, որ մենք պատրաստ ենք մտնել ցանկացած պատասխանատվության տակ, եւ անձնապես, եւ նաեւ իբրև կառույց, իբրև եկեղեցի, վեհապար հայրապետի գրագույն դինամիկա։ Բայց այդ պատասխանատվությունը պետք է վստահի հասարակությունը։ Դու կարծում ես չկա հասարակության մեջ այդ պահանջը, չկա, չի ձևավորվել։ Չէ, հասարակության մեջ կա այդ պահանջը, դեռևս փոքրամասնության պահանջն է։ Բայց դեռևս փոքրամասնության է։ Դե չնչին փոքրամասնության նույնիսկ ասեի, ոչ նույնիսկ լուրջ փոքրամասնություն։ Որակական իմաստով թերևս դա լուրջ փոքրամասնություն է, բայց քանակն է այսօր ցավոք որոշում, ոչ թե որակը։ Մեր դեմոկրատական գործընթացը գնաց այն ճանապարհով, որ քանակին է տալիս կշիռը եւ ոչ թե որակին։ Ասում եք, այսինքն կարծում եք, որ պահանջը այդքան էլ մեծ չի։ Քանակական իմաստով, այո, պահանջը բացատրությունը կարող են փորձել, այն որ հասարակության զգալի մասը այդպես էլ մնաց անգետ, եւ հայ եկեղեցու ժառանգությունից, եւ հայ եկեղեցու ներդրումից, եւ հայ եկեղեցու կարողունակությունից, եւ դրա համար մինչեւ հիմա այդ հասարակության զգալի շերտերը կասկածանքով են նայում եկեղեցականին եւ եկեղեցուն, մտածելով, որ եկեղեցականը կարող է գլորել գիրը դեպի միջնատար, կամ բոլորին պարտադրել տերդերականություն, այդ տերդերականություն բառնել բարի բացասական իմաստով, այդ իսկ պատճառով էլ քանակական իմաստով կշիռ չի ներկայացնում։ Եվ նախկինում էլ պետականությունը պետք եղած քայլերը, պետական մարմինները պետք եղած քայլերը չարեց ցին հայ եկեղեցու հերինագություն բարձրացնելու, հայ եկեղեցու ուժագանությունը մեծացնելու ուղղությամբ, եւ անշուշտ անգիտակից մաս պրոզայի կոքսերով ստամ դեպի հայ եկեղեցի գործնական չի։ Այս իշխանությունները կարծեմ բավականին
անկեղծ էին համենայնդեպս իրենք առաջին նորվանից որևէ բան չթաքցրեցին հա իրենց միտումները ցանկությունները այդ թվում նաև հայ եկեղեցու հետ կապված իրենց բոլոր ծրագրերը այդպես դե իրենց եկեղեցուն պարպակել կրոնական կազմակերպություններից իրի մեջ, դարձնել հայ եկեղեցին գործող կրոնական կազմակերպություններից մեկ ընդամենը։ Այնպես մաքսիմալ մոտեցումներ չունեին հայ եկեղեցին ոչնչացնելու։ Ուղղակի ուզեցին հայ եկեղեցին դարձնել սովորական կրոնական մի կազմակերպություն, որը հա գուցե եւ ժողովրդի մեծամասնության եկեղեցին է, բայց ուրիշ որևիցե դրանից այն կամ ուրիշ որևիցե արդյունություն կամ առավելություն չունի։ Այդ ուղղությամբ էր իրենց գործողությունը, գործողությունները, որը թելադրված էր նաև այն կենտրոններից, որտեղից որ իրենք ղեկավարվում են։ Սրբազան, դուք ասում եք այդ պահանջը այսպես քիչ է, բայց շատ-շատերն են ասում, եթե իրենց ձեռքը վերցնեն եւ զանգերը հնչեցնեն հոգեվորականները, հատկապես այն հոգեվորականները, որ բարձր հեղինակություն ունեն հանրության մեջ, վստահ են, որ իրենց հետևից կգնան։ Եվ այդ հոգևորականների առաջին, հա, շարքերում առաջին անուններից մեկը նաև ձեր անունն է հնչում։ Մենք զանգերը հնչեցրել ենք, ուրեմն։ Գիտեք, այն ժամանակ զանգեր հնչեցնելը շատ գործնական, շատ պրակտիկ, շատ ռեյալ հարց էր, այսօր վիրտուալ հարց է, այսօր որտեղ դի զանգերը հնչեցնես։ Գործող եկեղեցիների քանակը շատ սահմանափակ է, այդ գործող եկեղեցիներից շատերն էլ զանգեր չունեն, այնպես որ այդ զանգահարությունը դարձել է զուտ, այսպես ասած, ավելի բանաստեղծական հասկացություն, ոչ թե ռեալ հասկացություն։ Իսկ 1918 թվականին բոլոր գյուղերը ունեին եկեղեցիներ, ունեին զանգեր, ունեին քահանաներ եւ զանգահարությունն էլ ժողովրդի համար ռեալ ազդանշան էր։ Զանգերով էին ղեկավարվում։ Զանգ կար, որ ուրախութիաներ կանչում, զանգ կար, որ տխրութիաներ կանչում, զանգ կար, որ կանչում էր վտանգի դեպքում։ Այդ բոլոր զանգահարությունները կիրառական նշանակություն ունեին, գործնական նշանակություն ունեին, մարդու ամենօրյա կյանքի մեջ էին։ Այսօր զանգահարություն ասվածը մարդկանց կյանքի մեջ որևիցե իրական ներկայություն ոսել զանգահարության մասին սուտ տեսական վիրտուալ տարածքում։ Իսկ այդ վիրտուալ զանգահարությունը վաղուց նոյեմբերի 9-ից 2020 թվականի նոյեմբերի 9-ից խփել ենք։ Բայց այդ իմաստով համախմբում չկա։ Սրբազան, շատ է խոսում նրա մասին փրկության կոմիտեպան եւ այդտեղ նաեւ նշվում է ձեր անունը։ Դուք պատրաստ եք դա վերցնելու գրելու։ Ես դարձյալ կրկնում եմ, ես հոգեբուրական եմ դարձել եւ ես լիարժեք երջանիկ եմ հոգեբուրական լինելով հակառակ այն բոլոր դժբախտությունների, որոնք մեր գլխին թափվում են իբրև հայ մարդ, ես լիովին բավարարված եմ իբրև եկեղեցական եմ եկեղեցական ծառայության։ Նշանակում, որ ես պետք է խուսափեմ որևէ այլ պատասխանատվությունից, եթե նման պատասխանատվություն ինձ կառաջարկի։ Եվ ես պատրաստ եմ մտնելու ցանկացած պատասխանատվության տակ։ Կարծում եմ, որ ցանկացած մեկ այլ եկեղեցական, եթե ինքը կարողություն ունի կամ հասարակություն ունի կարողություն, այո, ինքը պատրաստ է մտնել պատասխանատվության տակ։ Որևիցե պատասխանատվությունից ես եւ եկեղեցական ասպարեզում։ Որևիցե մի պատասխանատվությունից չեմ խուսափել, չեմ խուսափում, ապագայում էլ քանի դեռ առողջ եմ, չեմ խուսափել։ Հայտնի է, հա, որ տեղի ունեցավ հանդիպում նախագահաների վեհապարի նախաձեռնությամբ։ Հայտարարությանը խոսքին կարծեմ առաջին նախագահի ծանոթ եք։ Ինձ անգամ տհաճի դա նորից հնչեցնել, եթե մեկ նախադասությամբ ասենք, առանձնապես ողբերգություն չէր տեսնում այն բանի մեջ, որ երկիրը գնա կապիտուլացիայի։ Դե այդ մասին ես արդայդվել եմ, լևոնիզմի մասին եւ լևոնականության մասին արդեն արդայդվել եմ եւ ասել եմ, որ չարյած արմատը այնտեղ է,
այդ գաղափարաբանության եւ այդ գաղափարախոսության մեջ է, որը հիմնված է պարզապես արգածախնդրության եւ ավանտյուրիզմի վրա, որովհետեւ ինչպես արդեն ասել էի, պայքար մինչեւ վերջը ինքն էր հեղինակը, պայքար մինչեւ վերջի, հետո հանգած եկավ լրջանալու ժամանակը։ Էսի խոսում է արգածախնդրության եւ ավանտյուրիզմի մասին եւ ոչ թե պրագմատիզմի մասին։ Եվ այն ժամանակ դեռ այդ լեգոնականության վրա պետք է գերեզմանակար դրվեր իսպար վերջնական, որպեսի մենք կարողանայինք ոտքի կառնել եւ զորանալ իբրև պետություն եւ իբրև միացյալ պետություն Հայաստան եւ Արցախ միասին։ Այդ ականը դրվեց դեռ 90-ականներից եւ ականը դրվեց 98 թվականին նաեւ, եւ այդ ականը ենթադրվում էր, որ շատ շուտ պետք է պայթի, բայց չգիտեմ բարեբախտաբար այնպես, որ հիմա էլ ուշ չէ այդ գաղափարաբանության վրա գերեզմանակար դնելու, եւ պետք է դա գերեզմանակարվի, գերեզմանվի իսպար եւ վերջնական։ Այո, պետք է լինեն հայության մեջ այդպես մտածող մարդիկ, եսի մտածում եմ, որ դերակատարություն չպետք է ունենան, առավել եւս հայ մարդու մտքի վրա ազդեցություն չպետք է ունենա, որովհետեւ դա կործանարար է։ Վերջը, ինչպես ասել եմ, հայկական պետության իսպար ոչնչացումն է։ Դա չի նշանակում, որ քարտեզի վրա ես պիտի վերանա, կմնա իբրև Հայաստան անուն, բայց իբրև պետականություն դա չի լինի, այլ կլինի պարզ ռեզերվացիա, հայերի ռեզերվացիա, թուրքերի եւ ադրբեջանցիների խիստ հսկողության եւ խիստ հայացքի ներքո հայերը իրավունք ունենան ընդամենը լավ փող աշխատելու։ Ինչ ոչ մի իրավունք չեն ունենա։ Դա էլ է կասկածելի սրբազան։ Չէ, փող աշխատել թուրքը տան, չէ, փող աշխատել թուրքը տան, որովհետեւ երբեր ուզեն այդ փողը խլելու են։ Լավ։ Փող աշխատել թուրքը տան։ Դա խնդիր չի։ Կարծեմ այդ իր հայտարարությունից հետո պետք է շատ ավելի հստակ արտահայտել, չգիտեմ ձեր կարծիքը կարող եք ասել վեհապարը, որ եթե այսպես է, ապա մենք շարունակում ենք։ Նմանատիպ ինչ-որ մի հայտարարություն եղավ, բայց մենք շարունակությունը առայժմ չենք տեսնում։ Այս իրավիճակում չեք կարծում, որ բավականին դանդաղում են։ Երբ որ մենք խոսում ենք, որ ամեն ժամը, օրը շատ կարևոր է, վճռորոշ է, մենք տեսնում ենք վարանում եւ նախագահների կողմից, եւ վեհապարի կողմից։ Ես պարզ է, դժվար է ձեզ համար գնահատական տալ դրան, բայց մյուս կողմից այսպես նաև պահանջ կա, որ հնարավորինս արագ գործել եւ ներողություն, ոչ թե պիտի հանրային պահանջ լինի, իրենք այնպիսի պատասխանատու անձինք է, որ իրենք պիտի այդ պահանջը պարտադրեն, պահանջեն։ Ես որևէ իրավունք եւ իրավասություն չունեմ վեհապարին որևիցե պահանջ ներկայացնելու։ Եվ որևիցե մեկը չունի իրավունք եւ իրավասություն վեհապարին պահանջ ներկայացնելու։ Վեհապարը ինքն է որոշում, թե ինչպես եւ ինչ է անում եւ ինչ չի անում։ Չէ, բայց նաեւ այնտեղ ձեզ մոտ խորհուրդ քննարկում է լինում, ես գիտեմ, որ ձեր կարծիքները լսում են, այնպես չի, որ վեհապարը միասնական է որոշում։ Այո, խորհուրդները լինում են, քննարկում են, վեհապարը երբեմն հաշվի է նստում այն գաղափարների հետ, որոնք հնչում են, բայց ինքը լի իրավասու է նաև չլսելու այն տեսակետներ, կամ ասիկի չընդունելու այն տեսակետները, որոնք արվում են։ Այդպես է գործել հայ եկեղեցին դարեր շարունակ, եւ այդպես էլ շարունակելու է գործել։ Եվ որևիցե մեկը իրավասու չէ իր կարծիքը պարտադրելու վերաբերա հայրապետին, եթե նույնիսկ նրանք ասենք թվով է կանոնից լինեն։ Այդպես է հայ եկեղեցին, այդպես է։ Ինչ վերաբերում է ձեր ասածին, հա, շատերս կարող ենք այդ ցանկություն ունենալ, որ օր առ այդ կարծիքն եմ նաև ուզում լսել։ Դե գիտեք, ես ավելի շատ հարցը կտեսնեի երկու նախագահների մոտ, քան տեղակալի մոտ, որովհետև վերջի վերջո քաղաքական իշխանության, քաղաքական իշխանություն ձևավորելու մասին է խոսքը, ոչ թե հոգևոր իշխանության։ Եվ ցավոք, այո, առաջին նախագահը գուցե եւ լավ եղավ, որ դուրս եկավ, կամ ցույց տվեց ինքը իրական մոտեցումները եւ հերացավ եւ վերջնական ցույց տվեց։ Լավ է, որ այո, իր
տեսակը ցույց տվեց եւ հերազավ եւ դուրս եկավ, բայց մյուս կողմից նաեւ երկրորդ եւ երրորդ նախագահները պետք է շատ բան հստակեցնեն իրենք իրենց համար եւ իրենք մեկ միասնական, ասենք, ձևով պետք է հանդես գան։ Եա կլինեն երրորդ նախագահների նկատմամբ կանձի վերաբար հայրապետ։ Ինչ վերջո երկրորդ եւ երրորդ նախագահներն են, որոնք քաղաքական իշխանություն են ելել 20 տարի, չէ՞, երկուսը միասին։ Դա լուրջ, լուրջ կապիտալ է այդ իմաստով։ Բայց ինչպես ուրիշ անգամ ուրիշ տեղ ասել եմ, որ ցավոք, խիստ ցավով եմ ասում, որ հասարակության, այն նույն հասարակության, որը չի վստահում նաեւ եկեղեցուն, այդ նույն հասարակության մի զգալի հսկայական շերտ տեսնում է երկու նախագահների մեջ թշնամի։ Ագարագոր, այսինքն պատրաստ են բանակցելու Էրդողանի եւ Իլհամ Ալիևի հետ այդ հասարակության շերտերը եւ պատրաստ չեն բանակցելու Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ։ Սա խոսում է մեր հասարակության այդ հատվածի ապազգայնացման մասին։ Հասկանում եք։ Ուրիշ կան մարդ պետք է հերու լինի ազգային նկարագրից, որպեսի պատրաստ լինի ձեռք մեկնել Էրդողանին ու Ալիևին, բայց պատրաստ չլինի ձեռք մեկնել Քոչարյանին եւ Սարգսյանին։ Այսինքն ավելի լավ է բանակցել Ալիևին, այո, ինչպես ժողովրդի մեջ, չէ՞, ես դեմ կամ, չէ՞, ավելի լավ է, ասում է Ալիևը գա մեզ բոլորիս ոչնչացնի, քան թե նախկինները գան։ Ունես այս մտածումը, մեր ողբերգության անգյունակարն է։ Մեր ողբերգության անգյունակարն է։ Այսինքն ավելի լավ է մեր Հայաստանը լինի ընդամենը Երևանը կամ ընդամենը Կասկադի օպերայի շրջանը, բայց նախկինները չգան։ Սա է այս մոտեցումով։ Դրա համար էլ իրոք այս իմաստով էլ անելանելի վիճակ է, որովհետև երկրորդ եւ երրորդ նախագահները իրենք իրենցով չեն կարող ինչ որ բան անել, որը հասարակությունը դրան պատրաստ է ողջունում ունի։ Դրա համար ցավոք ես այստեղ տեսնում եմ որոշակի փակուղային վիճակ։ Բայց հապարը ինքը գիտի, իրենք են խոսում, իրենք են զրուցում, իրենք են հանդիպում, մենք այդ հանդիպումներին չենք մասնակցել եւ այդ հանդիպումների մանրամասներին էլ չենք տիրապետում։ Եվ վերջին հարցը, մենք շատ ենք ուշացել, թե այնուամենայնիվ ուշ չէ եւ ինչ որ կոնկրետ քայլեր պիտի արվի եւ ինչպիսի քայլեր եք տեսնում։ Շատ շատ ենք ուշացել։ Ոչ թե նոյեմբերի 9-ից հետո ենք ուշացել, այլ մինչև նոյեմբերի 9-ն ենք ուշացել, շատ շատ ենք ուշացել, բայց դա չի նշանակում, թե որևիցե մի բա հնարավոր չէ, որ սկիզբ ձևավորել, նոր սկիզբ առաջացնել, այնպես որ այդ բանակից երկու տարի առաջ օրը, որ մնալու է, դժվարացնելու է հաջորդի գործը, ամեն մի օրը։ Իսկ սրանք արդեն 4 տարի եկան եւ 2 տարի է արդեն իբրև pedagogian կոլապսի, լիակատար կոլապսի պայմաններում։ Այո, ամեն օր, ամեն ժամը դժվարացնելու է հաջորդ իշխանության գործը։ Բայց ես չեմ ասում նրա համար, որպեսզի հաջորդ իշխանությունն էլ այս իշխանության վրա գցի ամեն մեղքը, ված չկարողացա, որովհետեւ այս իշխանությունն է։ Ուրեմն միշտ էլ կարելի է, հիմա չեմ ուզում ասել նոր զրույական կետ, որովհետև նույնի հետ կամեց, չէ՞, այս անձնավորությունը, բայց միշտ էլ հնարավոր է այդ սկիզբը ձևավորել եւ այդ սկզբից սկսել, որ կանել, որ խորը լինի վիհը, եւ սկսել կան շուտ ենք ան լավ։ Բայց որտեղից սկսել, դժվարանում եք ասել։ Այդտեղից որտեղ կհասնեն VN խորխորատում, ուր որ կհասնեն, դեռ սրանք իջնում են։ Դեռ չի երևում։ Կարծում եմ ամեն մի հանգրվանին մտածում եք, որ վերջ, փոսի հադագին ենք, բայց չէ։ Իրենք ապացուցում են, որ ոչ։ Դեռ փոսի հադագին չենք ասել, իրենք դրանից ավել կարող են իջեցնել Հայաստանը։ Դրա համար չես կարող ասել, թե սա վերջն է։ Սրանք վերջից
կարող ես մտածել ամենավատ տարագույն տարբերակը, սրան դրանից ավելի վատ տարբերակը գտնել։ Սրանք ի վիճակի են ձեր երազած, ձեր ենթադրած վատ տարագույն տարբերակից ավելի վատ ընդրել։ Ունեն բոլոր հնարավորությունները եւ պոտենցիալը, եւ դա ապացուցում են ամենօրյա աշխատանքով։ Ուրեմն վարանել չի կարելի, էլի մտածել, դանդաղել, վարանել։ Իհարկե չի կարելի։ Իհարկե չի կարելի։ Վաղուց պետք է արվեր, վաղուց։ Շնորհակալություն։ Հիմնա պատասխանատուները տարածվում են եւ կրկնում են։ Ուժային կառույցներն են հիմնական պատասխանատուները, որ հասցրեցին երկիր այս վիճակին։ Ավելի քիչ է պատասխանատուն նաև նստած է, քան ուժային կառույցները։ Ուժային կառույցների վրա ավելի մեծ մեղք կա։ Շնորհակալություն։